Դեպես հիշում եմ, երբ որ ձեզ ազատեցին, այսինքն փոխեցին ձեր խափանման միջոցը եւ դուք նորից վերադարձաք խորհրդան, այդ ժամանակ խոսեցին, որ նորից չէ, ուղղակի հայտնվեցի խորհրդան։ Հա, ճիշտ հայտնվեցի խորհրդանում։ Այդ ժամանակ ասում են, որ քաղաքական պայմանավորվածության արդյունք է հետեւաբար, երևի ինչ որ ձևով զատնի եք դրել դուք ձեր քաղաքական թիմը կամ ձեր հայրը կամ ինչ որ։ Դե որ ազատեցին ձեզ դրա համար բանդից։ Արգելի վայախ, այդպես հարց։ Ես հիշում եմ ուղղակի քննարկումը։ Չէ, դա այնքանով աբսուրդ, որ ես չեմ հայտնվել իրենց ուզելով։ Ես հայտնվել եմ օրենքի ուժով։ Համանդրական դատարանի որոշումը կար, որ մարդը դեպի պատգամավորական մանդատ է ունենում, դրա նախադեպը կար իմ գործընկերների մոտ նաև, Արթուր Սարգսյանի, չէ, Արմեն Չարչյանի դեպքում դա եղավ։ Այսինքն դա իրանք շատ կուզեին դա այդպես չլիներ, բայց այստեղ ուղղակի արդեն նախադեպներ կար, չէին կարող դա չանել, ինչ որ ձև խոչում դոտել։ Մյուսը պետք է լիներ ինձ հետ տանելու համար, գլխավոր դատախազը պետք է գար, գոնե ձևական ինչ որ հիմք բերեր, որ ես ինչ որ պայման եմ խախտել, իսկ վկա եմ խոչում դոտել, մի խոսքով։ Այս դա օրինակ դա չի եղել, չի եղել։ Չէ, դա ինչպես անեն, գոնե ձևական մի բան պետք է, չէ, կարողանա։ Դուք հիմա ստորագրություն ունեք տված, որ չբացակայեք երկրից, չէ՞։ Դատարանում փոխվել է դա գրավով։ Այսինքն նաև ձեր ելքերը ազատ են։ Իմ ելքը ազատ է, բայց ես պետք է գրավի դեպքում գրավ փոխելու իմաստը հենց դա է եղել, երբ որ պետք է արտերկիր մեկնեի ու ասեմ գործողում էր խորհրդարանական եւ այդ մասով, այո, դատարանը հիմք ընդունելով դա գրավ կիրառեց, որպեսզի կարողանա մեկնել, բայց ամեն անգամ պետք է դատարանին տեղյակ պահես, որ դու ես ինչ որից ես ինչ։ Իդեպ խորհրդարանական դիմության մասով հատկապես ձեր ֆրակցիայի պատգամավորներն էին, դա էլ են շատ քննադատում, թե ինչու է կպականարի հետ մեկնում բան գործողումների, գնում եք այնտեղ հետները գուցե շփվում եք, չգիտեմ, ինչ որ բաժակեք բարձրացնում ինչ որ սեղանի շուրջ, ատերմիկ միջավայրում եք հայտնվում ձեզ նստեցնողների հետ։ Գիտեմ ով որտեղ է գնում, ինչ է անում, այժմ գոնե իմ դեպքում կարծում եմ հարցը այդքան տեղին չէր։ Ես մի անգամ եմ գնացել այդ մասով ու ես հատկապես այն ժամանակ կարևոր բան ունեի դրսում հնչեցնելու, ասելու, եւ դա արել եմ, դա արցախցիների Արցախ վերադառնալու իրավունքի մասին էր, իմ ելույթը դրվել է, տարածվել է եւ ես էլ քննադատել եմ, հիշում եմ։ Չգիտեմ, չեմ հասկանում ինչ կա այդտեղ քննադատելու, բայց որտեղ դուք մեղադրում եք Ադրբեջանի ագրեսիայի մեջ, միշտեր այդտեղ ասում եք, որ Նիկոլ Փաշինյանը հանձնեց։ Այդ հարթակում դա էր պետք, ես շարունակում եմ մեղադրել, բայց ես չեմ գնալու դրսում խոսամ մեր ներքին բաներից, այդ կոնտեքստում դա էական չէ այնտեղ։ Այստեղ մենք խոսում ենք հետ վերադարձի մասին ու շատ կարևոր է այդ անկյան տակ դրսում այդ ամեն ինչը ներկայացնելը։ Եվ ես դրա համար եմ գնացել, ոչ մասնակցել եմ որևէ ճաշկերույթի, ոչ, այսպես ասած, հետները նստել եմ ինչ-որ տեղ, ոչ ցանկություն եմ ունեցել, չնայած ինչ-որ հրավերների եւ մնացածի, այնպես որ այս մասով պետքա կարողանալ տարանջատել մարդ ինչի համար է գնում, ինչ նպատակ ունի, որովհետեւ ես հասկանում եմ, որ շատ ժամանակ դա որակվում է ինչ-որ շրջագայություն, ես հավատացեք, ինչ-որ շրջագայություն չեմ գնացել, ու իմիջիալոց իմ այսպես ելույթը անելուց հետո ավելի շուտ եմ վերադարձել, քան ընդհանուր պատվիրակությունը։ Արցախի հարցը հիմա միջազգային հարթակներում բարձրացնելը որևէ օգուտ տալիս է, թեկուզ նույն Ժնևում դուք բարձրացրիք, ինչ որ վերաբերմունք նկատեցիք եվրոպացի գործընկերների կողմից, որ իրանք հակված են առնվազն լսելու եւ այդ ինչ որ քայլեր անելու, որտեղ այս իշխանությունը փակել է, դու նոր էլ տեսակ, որ Արցախի հարցը փակել է, չկա Արցախ, չկա խնդրեմ իրենց համար։ Դե հենց դա է, որ իհարկե դա պետք է անի Հայաստանի կառավարությունը, Հայաստանի իշխանությունները դրա մասին պետք է խոսան ու ամենաարդյունավետը դա կլինի, բայց երբ որ իրանք չեն անում, ի՞նչ անենք, մենք էլ չանենք։ Գոնե հնարավոր բոլոր տեղերում փորձում ենք դրա մասին բարձրաձայն, փորձում ենք ցույց տանք, որ չնայած իշխանությունների այս կեցվածքին, մեր համար այս հարցը փակված չէ, բայց ի՞նչ անենք։ Իհարկե իրանք պիտի խոսան, դա շատ ավելի արդյունավետ կլինի, երբ որ այս ամեն ինչի մասին խոսա Հայաստանի իշխանությունները։ Հիմա դուք խորհրդանում ինչ օրակարգով եք նիստեր անելու, մասնակցելու, էլի ոնց հասկացա նախորդ նստաշրջանի շատ չի տարբերվում, Հայաստան Դաշինքը մասնակցելու է նիստերին, հարց ու պատասխաններին, ենթադրաբար պատիվ ունեմ էլի, չի մասնակցում, բոյկոտում եմ, ասամբ է լինում, վերջ ձեր օրակարգը խորհրդանում եւ խորհրդանից դուրս ո՞րն է լինելու։ Մեծ հաշվով այո, ինչ առումով, այն ինչի ես նաեւ բացատրել եմ քիչ առաջ էլ ու նաև ամիսներ առաջ առիթներ ունեցել եմ սրանից խոսելու։ Մեր նպատակը մարդկանց հետ շփվելն է, մարդկանց աչքերի ինչ-որ հարցերին բացելը, նաև ցույց տալու, որ մենք մտահոգ ենք իրանց առօրյա շատ ու շատ խնդիրներով։
ոչ միայն անվտանգությունը, ոչ միայն Արցախը, այլ նաև շատ հարցերով իրենց կողքին են գործում ունենալ։ Այս ամբողջ գործունեության նկատակը մեծ հաշվ, թե խորհրդարանում, թե խորհրդարանից դուրս։ Մնացածը արդեն կտեսնենք դեպքում։ Իշխանափոխության նպատակ կա։ Իհարկե։